Հերթական շուկայականից անհամեմատ էժան գնով, գերշքեղ և շատ գեղեցիկ ամենագնաց եմ բերել վաճառքի, կարմիր սալոնով Range Rover 2023 թվականի արտադրության, շարժիչը 3 լիտր 400 ձիաուժ, նոր սերնդի շարժիչներն են, մեքենան լիաքարշն է, գտնվում է շատ լավ ու թարմ վիճակում, AN6-երը R22 են, գործարանային անվադողերով, մեքենան ընդհանրապես վթարված չի եղել, վրան այս պահին կա միայն թեթև կոսմետիկ աշխատանք 500 դոլարի սահմանում, հագեցված տարբերակն է, բոլոր դռները վակուումային են, ետևի անիվը ունի ղեկի հետ պտտվելու հնարավորություն, պանորամային տանիք, նաև գեղեցիկ կարմիր սրահ, սա իր ընդհանուր տեսքն է, հիմա արդեն կանցնենք սալոն։ Սալոնը նույնպես գտնվում է իդեալական ու շատ թարմ վիճակում, նստատեղերը շատ գեղեցիկ կարմիր կաշվով են, էլեկտրակառավարվող, հիշողության ռեժիմներով, հայելիները, ապակիները նույնպես, ունի նաև BSM համակարգ, աուդիո համակարգը գործարանային Meridian է, ունի նաև գեղեցիկ մուլտիղեկ սենսորային կառավարմամբ լիպիստոկներով, իսկ կորուստները փոխելու համար շատ գեղեցիկ էլեկտրոնային պրիբոր, վազքը ընդամենը 41000 մղոն է, նաև ունի պրոյեկցիա, գծերի ճանաչում, դիստրոնիկ համակարգ, ղեկը նաև տաքացվող է, ունի նաև մեծ մոնիտոր, ետև տեսադաշտի տեսախցիկ, 360 տեսախցիկ, նաև 3D էֆեկտով, որտեղ մեքենայի շրջակա միջավայրը երևում են ամբողջությամբ, մոնիտորը սենսորային կառավարմամբ է, ունի նաև Apple CarPlay, Android Auto համակարգեր, մեքենայի նստատեղը ունեն նաև մերսման բազում ռեժիմներ, գեղեցիկ պասվետ կա բազում գունային երանգներով, նաև դիստրոնիկ համակարգ, դիմաց մեքենան արգելակելու դեպքում ինքնուրույն արգելակելու հնարավորություն, կլիմատ կոնտրոլ, նստատեղերը նաև տաքացվող և սառեցվող են, ժոստիկով գեղեցիկ փոխանցմատուփ, օֆրոդի բազում ռեժիմներ, մեքենայի բառը սառնարան է, ունի նաև մեծ պանորամային տանիք, սա դիմացի նստատեղերի ընդհանուր տեսքը, հիմա կանցնենք ետևի նստատեղերին։ Ետևի նստատեղերը նույնպես իդեալական վիճակում են, ստեղ նստատեղերը էլեկտրակառավարվող են, ունեն նաև առանձին շտորկաներ, առանձին կլիմատ զոնա, նաև տաքացվող են, սա ընդհանուր տեսքը։ Եթե ցանկանում եք ձեռք բերել տվյալ մեքենան, բոլոր հարցերի համար կարող եք զանգահարել ներքևում նշված համարով կամ գրել իմ Instagram-յան էջին։